կա ստեղ կենթայինների համար նախատեսված բնական օդափոխություն, այսինքն անասնաշենքի բնական օդափոխությունն է, առանձին կից շինությամբ լինում է կթի սրահը։ Խելացի գոմն այս տեսքը պետք է ունենա։ Անասնաբույծները վստահ են, կենթանու կյանքի տևողությունն ու կատնատվությունը նման շենքային պայմաններում կավելանա։ Կենթանին իր հայացեղությամբ կարող է շրջել, ջուր խմել, երբ ցանկանա, երբ ցանկանա կեր ուտել։ Անկապ պահվածք, բոքսային, սա ազատատենչ կատնատուների ապրելավոճն է։ Եթե ֆերմերը ցանկանում է, որ իր կենթանին նման պայմաններում ապրի, թող հայտ ներկայացնի գյուղատնտեսության նախարարություն, ծախսի կեսը պետբյուջեից կսուբսիդավորեն։ Ծրագրին միացած ֆինանսական կառույցների թիվը 5-6 բանկեր են, 5 բանկեր են եւ 6 վարկային կազմակերպություններ։ Կաթի որակը կբարձրանա, բայց նախարարությունում վստահ չեն, որ կաթն ավելի բարձր գնով կծախեն։ Իրացնող մթերող հավերժական վեճն է։ Գաղտնի սեզոնից կաթի գինը տատանվում է։ Մենք չենք կարող սահմանել կոնկրետ մի որոշակի ինքնարժեք։ Յուրաքանչյուր տնտեսվարող ինքն է հաշվում եւ ստանում կաթի ինքնարժեք։ Ինչու է գյուղատնտեսության նախարարությունը շահագրգռված այս ծրագրով, որի համար մեծ գումար է դուրս գրում բյուջեից։ Ագրարագյուղացիական միավորման նախագահը կասկածներ ունի։ Դու գնան կառուցեն, ի՞նչ գործ ունի կառավարությունը։ Ինչի՞ հենց վարկավոր այդ կառույցները։ Ես եմ այդ գոմը չեմ ուզում, ուրիշ տեսակի գոմ եմ ուզում, ինչ է ստիպում։ Այսինքն հովանավորչական ծրագիր է գնում, այսինքն ինչ-որ մի մոնոպոլիա ենք ուզում ստեղծել, մեկի, միգուցե հովանավորը կառավարությունը մեզ տա շահույթ է ստանում։ Երբ իրենք նորարարություն ունեն, գյուղնախին չեն դիմում, հանդիպում են ֆերմերի հետ ու ներկայացնում նոու-հաուն։ Ունենք ռոկա նոր համակարգ, որը Պարսկաստանից ենք ներկրել, հիմա մեր ֆերմերներին առաջարկում են, գնանք սրա համար կառավարություն։ Խելացի անասնաշենքի տանիքը ըստ այս մակետի պոլիեթիլենային է լինելու։ Սա էլ է անհանգստացնում Հրաջ Բերբերյանին, քանի տարի կծառայի գոմը։ Պիտանելիության ժամկետով կոնկրետ չեն կարող նշել, թե ինչքան։ Կարող ենք ասել, որ ինքը այդ թաղանթի մեջ կան հատուկ նյութեր, որոնք արևի ճառագայթների չեն թողում ուղիղ անցնի դեպի գոմի ներս ու կենթայիներին վնաս պատճառի։ Կարկուտ, քամի, կքշի կտանի, անհանգստանում է Բերբերյանը, ախր մեծ գումար է ներդնում անասնատերը։ Երբ որ առաջարկում ես մի բան, շինարար կլինի դա, նյութ կլինի, հում կլինի, շենք կլինի, պետք է ուներ երեշեքային ժամկետ, որը շատ կարևոր է գյուղացու համար, ֆերմերի համար, այսինքն քանի տարի նա կարա շահագործի։ Գոմի ծածկը կծառայի ճիշտ այնքան, որքան ջերմոցի դեպքում է, ասում են խորհրդատուները, բայց սա միակ տարբերակը չէ։ Գյուղատնտեսության նախարարությունը կսուբսիդավորի նաև խելացի դարձած ավանդական գոմը, եթե այն համապատասխանի հայտի պայմաններին։ Թերեզա Կադայևչյան, Նորայ Շարբաթյան, Արման Թովմասյան, Հայլուր։